արդեն որոշել էր, որ այս վիճակը Լեռնային Ղարաբաղի եւ Նախիջևանը պետք է Հայաստանին վերադարձվեն, որ այն քարտեզները, որ Ռուսաստանը ու Մոսկվան ունի, ուրիշ ոչ ոք չունի։ Այս քարտեզի մեջ որը անկլավ գոյություն չունի։ Բայց որ իրենք 1918 թվականին ծնված երկիր են, նրանք ոչինչ չունեին մինչև այդ։ Հենց այդ Տիգրանաշեն կոչեցյալը նստած է այն մայրուղու վրա, որ Երևանից գնում է Գորիս, գնում է Ղարաբաղ, գնում է Մեղրի, գնում է Պարսկաստան։ Եթե Ադրբեջանը վերցնի ասիսայինն է, փակում եմ ճանապարհը ձեզ համար, մեր բեռնատարները, ավտոբուսները պարզ այս ճանապարհը չեն կարողանում։ 6 ամսից 1 տարի աշխատանք պետք է ունենում, չի լինելու։